Լրագիրը մը գրում է, որ ժառանգության նախընտրական շտաբը դատապարտում է թիվ 7 ընտրատարածքում տեղի ունեցած միջադեպը, երբ մեծամասնական ընտրակարգով պատգամավորության տեխնացու առաջադրված Սամվել Ալեքսյանյանի կողմնակից կանայք խոչընդոտել են նույն ընտրատարածքում առաջադրված Նիկոլ Փաշինյանի նախընտրական քարոզարշավը։ Նյուզ.մ-ը գրում է. ՀԱԿ առավոտի ծիրիկուն քննադատում է Արթուր Բաղդասարյանին և ՀՀԿ-ին, բայց ԲՀԿ-ին շրջանցում է։ Այս հայտարարությունը ՀՀԿ-ական Ռուբեն Հայրապետյանն արել է Առնյուս հեռուստալիքի ուղիղ եթերում։ Ընդդիմություն է ժառանգությունը հոյդան։ Ընդդիմություն հաստատ չի ՀԱԿ-ը, ինչը նշանակում երբ իշխանության մի կուսակցությանը որևէ բան չի ասում, բայց առավոտի ծիրիկուն քննադատում է Արթուր Բաղդասարյանին և ՕԵԿ-ին, հանրապետականին և նրա նախագահին։ Կարող է պատահի իրար հետ պայմանավորվածություն ունեն իշխանության կոալիցիայի մի մաս կազմող կուսակցության հետ, ասել է Հայրապետյանը։ Armen Presse-ը գրում է, որ ֆրանս-գերմանական հեռուստալիքով հաղորդում է հեռարձակվել Հայաստանի հայոց ցեղասպանության ու Ղարաբաղյան խնդրի մասին։ Մանրամասն ներկայացվել են Հայաստանի պատմության ընթացքում տարածքային ձեռքբերումներն ու կորուստները, Օսմանյան կայսրության տապալումն ու երիտ թուրքերի քաղաքականությունը, որի արդյունքը 1.5 միլիոն հայերի կոտորածն ու հայկական սփյուռքի առաջացումը եղավ։ 7 օրը մը գրում է, որ ադրբեջանական լրատվամիջոցները հայտնում են, որ ադրբեջանական Խոջա ֆիլմն ուղարկվել է Ոսկե Ծիրանի մրցույթ փառատոնի կազմակերպիչներին, փառատոնին մասնակցելու համար։ Ֆիլմը պատմում է այսպես կոչված Խոջալույի դեպքերի մասին։ Հաշվի առնելով ադրբեջանական լրատվամիջոցների հակումը, ապա տեղեկատվություն տարածելու նկատմամբ այս նորության հավաստիությունը կասկածելի է։ Եթե նույնիսկ ադրբեջանցիները ֆիլմը ներկայացրել են փառատոնի կազմակերպիչներին, այն կցուցադրվի միայն, եթե ժյուրին թույլ տա։ Ադրբեջանցի ահաբեկիչները հայտարարել են, որ մայիսին Բաքվում կայանալիք Եվրատեսիլ երկի մրցույթի Իռլանդացի մասնակիցների Ջեդվորք խումբը լինելու է իրենց թիրախը։ Ինչպես գրում է Իռլանդական Independent Third-ը, իսլամական ադրբեջանցի ահաբեկիչներ խումբը հայտարարություն է տարածել, որում ասվում է, որ Եվրատեսիլի մասնակիցները եվրոպացի սրիկաներ են։ Ահաբեկիչները սպառնացել են մրցույթի ժամանակ օգտագործել դանակներ և քիմիական զենք։